Այս է սելի ժողովոր, ձեզ հետ է ճիպրը 2008 է, և այսօր մենք խաղալու ենք զոմբի սաֆարի։ Եթե ուզում ենք քաշել այս խաղը, մտնում ենք play market, գրում ենք զոմբի սաֆարի, բերում ա։ Շատ կայվ թույն խաղա ու առանց ինտերնետի իդեպ։ Բարենորդագրվեք այս ալիքին, սեղմեք զանգակը։ Ինչքան շատ զոմբիներ են։ Իդեպ այս խաղի հետաքրքրությունը այն է, որ այստեղ զոմբի ապակալիպսիս է, քեզ տալիս են տանկեր ու վերևի պիստոլետներ, որ դու զոմբիներին խփես։ Ու այս խաղը լեվելներով է, մեծ է վերևում է։ Այստեղ կարող ես փոխես քո տանկի կամերան, այսինքն հեռավորությունը։ Օրինակ sense Եթե քեզ զոմբիները խփում են, այստեղ կարա դաշտ դուրս գաս։ Այսինքն, եթե ինչ-որ զոմբի է գալիս, սխփում եք ոտքով կարող եք խփել։ Հաջորդագրվեք այս ալիքին, որ տեսնենք ավելի շատ հետաքրքիր այսպիսի վիդեոներ։ Ես ուզեմ միջև նորդային լինել 20 բաժանորդ, դա կարող եք անել դուք, որովհետև ես արդեն ունեմ 10 բաժանորդ, եթե լինի ևս 10 բաժանորդ, ես ստրիմ կանեմ Free Fire-ը։ Իսկ ով ուզում է ստրիմում մասնակցել, իրանից կոմնատա։ Եկեք հավաքենք այս վիդեոին 20 լայք, որ ես նորից սկսեմ այս խաղի համար վիդեո։ Դեպ, եթե մոռացել եք այս խաղը անել, անգրեն գրեք զոմբի սաֆարի, բերում ա։ Ում համար iPhone-ա, դա խնդիր չի։ Այս խաղը անվճար է, կարող եք քաշել Google Play Market-ով կամ Apple Store-ով։ Եթե ձեզ կյանքերը քիչ է և դուք ուզում եք պաշտպանվել զոմբիներից այս խաղի մեջ, այստեղ կողքը աջ կողքը, այստեղ պորտալ կա։ Դա ձեզ պաշտպանում է զոմբիներից։
Stop. Oh, it's a tornado Xaxum. Opa. So, yeah, let's take it. Seni çok havalı diye hangi level yok artık? Lav! Հաջողություն բոլորին, ձեզ հետ է ջիպրո 2008-ը, բարենորդագրվեք այս ալիքին, սեղմենք զանգակը,
եւ բոլորին առողջություն եւ հաջողություն։